вас, Володя Шавя, менджете лад, Отараев, Оржам газ, Тадель зора на. Ванди манер зис, је ми баркут јамков храдер зис. Алелуја, орте! Алелуја, намене цун! Јеван ток Оркестрастватмет просхоме асеастват. Мен Иисус Христос асе амен амен асем зес. Ете до чатан цорено анкер ергир меран синкен мянка. Апате меранисти базумартун сарнем. Որսիր է զանձը յուրարձայակ ես, նա որ ատյա զանձը յուրարձկարիս այս միտ։ Իկյան սնավի տենականը սպայրս է զնա, եթե ոգզի սպաշտից ես կնիմ եկ ես է, եվ որի ես նիման դե պաշտոնյան իմ եսի, եթե ոգզի սպաշտից է պատվես ես զնա, այդ Oh!
Եվ եւս խաղությանս ձեր աչես սուրբ, բասն հանգուցյալը քոցն աչես սուրբս փրկիչն մեր Քրիստոս, Ձիոս նոսան դարթար սնդասես է եւս մեզ կեցուս ձեր շնորի ողորմության յուրով, ամենակար դեր աստված մեր կեցո է ողորմյա, Քրիստոս մուրդյասուան օխակալ եւ բարեգութ, ձեր թաք ու առաջական սիրով դիոգիս հանգուցյալ ծառայից խոց, Մարկարյան գերդաստանի համորեն ընդեր ծնոտանց, իշա ավրմետի գալության արկայության քո, առարժանի որության, կավության և թողության մեղած դասավորյալ պայտարածում սուրպսկո հաճակողման դասում դիգու եստետ և առարի ճամնություն դատավոր կենթանի այց է մերելոց և կեզ վայլե պար, իշխանություն և պատի այժմ և միշտ և ադկյան ուսապտենիք ամեն, որդյան տեր մեր Իսուս Քրիստոս ամեն, Այդ մեր, որ հերքինս ես, սուրբ երիցի անուն քո, եկես թե արքայություն քո, երիցին կանք քո, որպես հերքինս երետրի, ըստաց մեր հանապազորս, դուր մեզ այսօր, և թող մեզ ստարտիս մեր, որպես և մեկ թողում զմերոց պարտապանած, և մի տանիրս մեզի փորձություն, այլ քրգյազ մեզի չարեն, զիքոյ արդայություն և զորություն և պարգ Հավիդյանս ամրանը։